Ջույն իմ ֆրանսիելի հետևորդներ ջան, այսօր ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո եմ պատրաստել, գնալու ենք ես ու Անայիս միասին մատնահար դարման սրա, որպեսզի մի փոքր ժամանակ անցկացնենք, սենց աղջիկական էլի ժամանակ անցկացնենք, երկուսով ենք լինելու, անսպասելի որոշում կայացրեցինք, սենց որոշեցինք ուղղակի դուրս գալ տանից, գիտեք ես միշտ տանն եմ անում, այս անգամ որոշեցի, որ պետք է տանից դուրս գամ, ու երկար փնտրտուկներից հետո, քանի որ որոշել էինք կենտրոն գնալ, որոշեցի գնալ Beauty Room Nails գեղեցկության սրա, որ գտնվում եմ Մոսկովյան 8 հասցեում, Կասկադի հարևանությամբ, ամեն ինչ կնկարեմ, կփորձեմ այնտեղից ամեն ինչպես երիտե լայվ էլ անել ձեզ համար, դեռևս չեմ որոշել, այսօրվա լուքս մաքսիմալ հանգիստ է, մաքսիմալ առանց ինչ-որ ճոխությունների, հանգիստ, որպեսզի գնանք, համ կարողանանք դրսում մի քիչ ման գալ, համ էլ գնանք գեղեցկության սրա, մեր համար նստենք, այտենց, առանձնապես ոչ մի արտահոսքան չեմ հայքրել բաներով. Այսպես, մինչ այդ եկեք ձեզ մի փոքր ծանոթացնեմ գեղեցկության սրահի պատմության հետ, այս ամեն ինչը իրանց մոտ սկսվել է 2014 թվականին, երբ որոշեցին online խանութ ունենալ, պատկերացրեք ինչքան մոտիվացնող է այս պատմությունը աղջիկների համար, այնպես որ աղջիկներ ջան, ուշադիր լսեք, 2014 թվականին պարզապես որոշեցին online խանութ ունենալ, online հարթակը այնուհետև վերածվեց խանութ սրահի Աբովյան սրահ Աբովյան փողոցում, և այնպեսի որոշում կայացրեցին, որ միգուցե խանութ սրահը դարձնեն գեղեցկության սրահ, ու այդպես էլ եղավ, ու այսօր գնալու ենք միասին բացահայտենք գեղեցկության սրահը, կնկարեմ ամեն ինչ, ինձ ասել են, որ այնտեղ ահավոր ատմոսֆերա հետևորդներից սելիք աղջիկներ են գտնվել, ովքեր ենտեղ սպասարկվել են, որովհետև ամեն բան շատ հավես է իրանց մոտ, ատմոսֆերիկա, եւս մեկ անգամ եմ կրկնում, բացի այդ պրոֆեսիոնալ մասնագետներ, բարձրակարգ սպասարկում, մի խոսքով ամեն ինչը 100% անոց է, այնպես որ գնանք միասին բացահայտենք ամեն ինչ մանրամասն ձեզ ցից կտամ, վստահ եմ, որ շատ ձեզ դուր կգա, գնացինք, դին արդեն հասնում եմ, նշանում եմ, մենք այս ենք տեղ, ես հանդիպեցի Անայիսին, ես ուշացել եմ ուղիղ 30 րոպե, այո, հասանք գեղեցկության սրահ, տակ որպեսզի սալոնը հեշտ գտնենք, այս ապլավոկն է, այն Կասկադն է, այս էլ Մոսկովյան 8-ն է, այս էլ Բյուրի Ռումն է, այս ինձ պուպուշ, բա, սո գնացինք, բարև ձեզ, այսենց տեսեք ինչ հանգիստ ամեն բան, մենք չենք ուշացել, չէ, մինչև մենք կանցնենք Անայիսին սկսել կարեմ, չէ միատ կեզ ձեր գեղեցկության սրահնական, բայց ինչ պետք է ուղեկցեք, աղջիկներ ջան, ես գիտեմ, որ իմ հետևորդուներից մի քանիսը օգտվում են այստեղի ծառայություններից, երեք որ Instagram-ում ասել էի, գրել էին, որ իսկապես Շուշան ջան շատ ենք հավանում իրանց, թե ատմոսֆերան է հավես, թե ընդհանրապես որակային առումով, իհարկե բարձրակարգ սպասարկում է, իսկ եթե դեռ չեք եղել, ես հատուկ եկել եմ, որպեսզի ձեզ մանրամասն նկարեմ, տեսնեք, եթե հավանեք, դուք էլ գաք, գնացինք, այստեղից եկեք անցնենք այս գեղեցիկ մասը, որտեղ ընդունելությունը կարելի ասել այդպես կատարում, հիմա այս գեղեցկուհի աղջիկը, մանրանույնը Շուշանա, ինձ կբացատրի ինչ է այստեղ դրված, բայց այս մեկի մասին ես խոսեմ, որովհետև ես Իդրամից օգտվող եմ ու ինձ շատ հարմար է, երբ որ վճարումը Իդրամով է կատարվում, սրանք ինչեր են Շուշան ջան, gift card-եր են, հա, ես ոնց ասեմ, մենք հա gift card-եր ունենք, սա visit card-երն են մեր, մեկ էլ ունենք gift card-եր, իրենք նորություն են մեզ մոտ, ու ամենակարևորը, որ գումար օրինակ որոշումա հաճախորդը, այսինքն 5000 դրամից սկսած է, ահա, այսինքն ձեզ մոտ ծառայություններ կան 5000 դրամ, հա, ավելի երժանիք կա, այսինքն այդ օրինակ մատնահարդարում լաքապատում սովորական, ահա, կա հիմա լաքապատում անում են այդպես, շատ որ ասեմ չէ, հիմա արդեն ակտուալ է գելակը, ավելի հարմարությանն են գնում, տարիքային, գիտեք, այն մի քիչ նո մեծահասակներ ոչ են ընդունում գելակը, բնականաբար ամենակարևորը, մեկ է հնարավորը ինչ որ խնդիրներ եթե առողջական լինի, որը հակացուցված է գելակի դեպքում, հակացուցված կամ կարմարած կա, նայեք, այդ հղիության ընթացքում ամեն դեպքում ունենք էկոլակեր, բայց գելակեր, բայց մեկը վախենում են ու անում են լակ, այդ դեպքում էլ շատ լավ, հասկացա, դրա համար դեպքերի համար էլ ունենք նու շատ լավ լակեր, ցանկ ինչեր են այս պրազիկները, ցանկ ժամանակավոր տատուներ են, այդպես, իսկ սրանք մասկաներ են, որը մենք նվիրում ենք, ահա, ահա,
Հաճելի է։ Ինձ դումաց հանկացած չկան շատ հաճելի կլինի։ Մեկ էլ մի այդ կարևորներից էս, որ մենք անգամի օգտագործման ամեն մոտ ամեն ինչ եւ մատնահարդարումը եւ ոտնահարդարումը այդ են ամենակարևորներից, որ մեր մոտ սկսանը այնոր է։ Մեկ էլ այն ինչ է։ Էս նայեք, ուրեմն ասեմ, հարցաթերթի կա, որը որ մենք հիմա դալիս ենք, լրացնում են մեր հաճախորդները, ու մի օր պետքա ուղիղ եթերի ժամանակ մենք բացենք, ու ամենակարևորը մենք էլ չգիտենք։ Շատ է լինում, որ ես նենց մեկ-մեկ կարդում եմ, բայց հիմնական որ ժամանակ չի լինում, այսինքն խառն է հիմա, ես էլ չգիտեմ բաներ կա գրած, մի օր պետք է ուղիղ եթերի ժամանակ դրան բացենք։ Շատ լավ, անցնենք առաջ, լավ։ Այստեղ դե ինչպես հասկացաք, արդեն հանգստյան գոտի է, որտեղ քաղցրներ կան եւ սուրճ կա, այո, անպայման ես հաճույքով կսրճեմ։ Այս հատվածն ի՞նչ է։ Այստեղ նայեք, ուրեմն լյուքսյոնա, մի ամ մեծ պալիտրան, հիմնական գույներն են իրա, լյուքսյոն եթե ծանոթ է։ Իհարկե ծանոթ է, ես էլ ու կարծում եմ այն աղջիկներն, ովքեր օգտվում են մատահարանցերից, այո։ Հարուստ պալիտրա ունի գունային, այսինքն ուշադրորակապես բարձր, այ էկոլակեր որ ասում է, իրանք են, այսինքն դղիներին ու ալերգիկներին իրանց կարելի է այ օգտագործել, ինքը շատ կարևոր է։ Իսկ ես գերացեք սենյակը ի՞նչա։ Այլի կարևոր բան մարդկա սիրում է, որ առանձին լինի, ես օրինակ շատ եմ սիրում, երբ որ ցիկլ լուստրան, գլամուր լուստրան ձեր, շատ գլամուրա ձեր լուստրան։ Նա այստեղ է, տնտոյուտնի ես թումա հանգիստ երբ ես ունեք ծառայություն, որ 4 սերտ լինի, այսինքն օրինակ ես ինձ համար ժամանակը ամենակարևորն է, ու ինձ համար մաքսիմալ խնայել է պետք ժամանակը, կա այդպիսի ծառայություն, որ միաժամանակ կարողանա սպասարկվի հաճախորդը համ ձեռքերը, համ ոտքերը։ Այո, անպայման ունենք այդ, որովհետև իրոք շատ պետական է, գալիս են երկու ժամում անում են համ գելլա ձեռքի, համ ոտքի, վերջ։ Լավ, այս հատվածը շատ է։ Այդ ամենը գալուց հա բոլորի սիրելի հավանաբար այստեղ բան են նկարում եք, հա՞։ Հա, ձեռքերն էլ բոլորի եղունները նկարում են, ու ինձ խոսքով շատ ճանաչված է, որպես մետալ էլի ու սիրելի։ Քանի սպասարկման տեղ կա, 4-ը։ Մենք 4 մասնագետ ենք ունենում, 5 էլ եթե կարիք լինում է, կարողանում ենք ներսի սենյակը հավանաբար։ Իսկ տոնորերին տոնորերին ավել, այո, կազմակերպում եմ ամեն ինչ, որ իսկ ես ինչ լակեր են, այ իրենց մասին էի ասում, նայեք, օրինակ ես օպիայն օրլին էլի գիտեն հաստատ բոլորը, իրանք շատ որակապես նեյրոսթեյշնն է էլի շատ լավն է, ուղղակի մի քիչ որակապես ավելի բարձր օպիայն ու օրլին են։ Իսկ գնային տարբերություն կա, օրինակ եթե հաճախորդը պահանջում է, որ միայն իրանը լինի ձիվա, եթե ունեք ձիվա, չգիտեմ, ունեք, հա, ձիվա ունեք, օրինակ պահանջում է ձիվա կամ լյուքսյա պահանջում, գնային տարբերություն կա։ Հա, գնային տարբերությունը կա, այսինքն լյուքսան մի քիչ ավելի թանկա, դե ինքը իրանը թանկա, բրենդը թանկա շեք։ Հա, իրենք էլ շատ լավն են, Ջիվանն էլ, ու միջայրից ասեմ, նել ունենք, ինքը հայկական է, բայց շատ լավն է։ Գիտեմ, ճանաչում եմ։ Այն մեկ էլ բանն է շատ լավը, ես ասեմ, չէ, որ լույս է տալի, ֆոսֆորը։ Հա, ֆոսֆորը։ Ահա, այն շատ որակով է։ Ну, որպես ուզում ասեմ, հայկական ինքը շատ մենք իրեն սիրում ենք։ Okay, այստեղ գեղեցկուհին իմ արդեն սկսել է ինձ յոնգները իրամոտ։ Այո, շատ աշխատանքային են իմի շատ։ Այս վերջին սեզոնում շատ զբաղված ան այս էսօր հազիվ ենք փոփվել իրար հետ ինչ որ միտեղ, բայց չգիտեմ ինչ անտրել։ Անդու բաբշի ինչ գույներ ես սիրում։ Դեռ չես ընտրել։ Իսկ միգուցե այսօր լուքի թե համաձայն ինչ որ ինձ բաներ ընտրես։ Կարող եք լավ։ Okay. Աղջիկներ ջան, ինձ թվում է մաքսիմալ այն բաները, ինչ որ պետք էր ասեցինք, ուզում եմ ընդհանուր ձեզ մի հատ նաև process-ը ցույց տալ, որովհետև դուք գիտեք, թե ես ինչքան քթիմազեմ հատկապես յոգնայից հարցում, ես յոգներս շատ քիչ մարդկանց եմ վստահում, շատ քիչ մասնակիցներ եմ վստահում, որովհետև ինձ համար առաջնայինը դա ստերիլությունն է, որը իհարկե այստեղ բարձր մակարդակի վրա է, մենք հիմա կգնանք նաև ստերիլիզացիայի սենյակ, որտեղ որը կատարվում է ամեն ինչը, ինչպես տեսակ մեկ անգամ նաև բարակաները, խարտոցները, մի խոսքով են ամեն ինչ, ինչ որ պետք է լինի մեկ անգամյա, ու ատմոսֆերան ամեն ինչ այնքան հաճելի է, կարող եք սենց գալ, կտրվել, երաժշտություն հաճելի լսել, մեզ համար հատուկ ցածրած շերեմ, որ ես կարողանամ չգոռալ էլի, բայց առհասարակ սենց հավես երաժշտություն է, այնպես որ եկ միա ձեզ գնամ ստերիլիզացիայի սենյակն էլ ցույց տամ, ու արդեն սկսենք երբի եղունես, որովհետև ինձ ասացին, որ լավագույն
այսօր մեզ սպասարկում են լավագույն մաստերն են, չնայած բոլորն էլ լավն են, բայց դե մեզ համար դուք սլիվ կեքին են, էլի պամս։ Գնացինք լավ եկեք։ Այ այս գեղեցիկ տեղն է, անկյունում կա ստերիլիզացիայի բոլոր ամենամեծ ավտոկլավը, ավտոկլավը դա կոչվում է։ Հա, ինքը բժշկական ավտոկլավը, որը ախտահանում է 2 ժամ, բայց ախտահանում է, այսինքն կրաֆտակի փաթաթ պակետներով, դրա պակետներով, այո, ու այսինքն ինքն էլ մի քանի փուլով է իհարկե այդ լինում, ստերիլիզացիան, այո, դրվում է այս հեղուկի մեջ, հորած ջուրա, չէ՞, թե ինչ, ինքը հատուկ նյութ է, որի մեջ պետքա դրվի մի 20 րոպե աշխատանքից հետո, հետո նոր արդեն այստեղ 2 ժամ ախտահանում, արդեն ինքը, այսինքն, նո, ասենք ասեմ, սպանում են հիվանդությունները, որը որ ամենավախենան։ Ամենավախենան են, ձեզ մոտ ոնց հասկանում են բումբուլների հանդեպ։ Այո, բումբուլներ սիրում ենք։ Всё, նստենք արդեն մենք էլ, այո։ Всё, արդեն նստենք, սկսենք, աղջիկներ ջան, ընթացքը ձեզ ցույց կտամ։ Всё, աղջիկներ ջան, սկսեցինք։ Ես գիտեք, որ ահա շատ սիրում եմ նյու դվի մատնահարտարում հանգիստ գույների մեջ, բայց քանի որ ես այսօր ինչ-որ շտարտարով դրամադրություն ունեմ, որոշել եմ, որ պետք է իարքի բաներ անենք, վերջուցից կտամ։ Սկսվեց աղջիկներ ջան, սիրտ սկզբից սկսեցի, աղջիկներ, մի հատ մազելու բան պատմեմ, ուրեմն երբ որ առաջին անգամ պետքա մատերս, եղներս գել անեի, նենց էի վախենում, երբ որ գործիքը կպցնում էի, վեր էի թռնում, ինձ թվում էր պետքա ցավա, եթե դուք երբևիցե չեք արել, չնայած շատ կարծում որ իմ նման մարդ հնարավոր է այս աշխարհում լինի, ով գել չի արել, հեչ վախենալու չի, ցավը չի, վախենա։ Ես ոնց էի վախենում, մենակ ձայնն է վախենալու, ծեր ատամի են գործիքի ձայնից լինի, բացարձակ չես ոչինչ։ Չնայած ես ձեզ մի հատ բան ասեմ, տանը բոր ապարատ ունեմ, նոր փորձեցի ես այդ ապարատով պտտտացնեմ, եղունգս փաթաթելու էր տաներ, նենց որ եթե ապարատ պատնամ, չփորձեք տանը։ Այդ սալոնի գույները շատ ճիշտ են ընտրված, հանգստացնող են, առհասարակ կանաչի երանգներն է հանգստացնող, ես կանաչի կապած նա դեպի պատմություն կա, բայց հետո կպատմեմ։ Աղջիկներն արդեն սկսել ենք պարտել պրոցեսը, քանի որ ես կարճի սիրահարեմ ու պարզվեց մեր գեղեցկուհի մատնահարտարի նույնպես կարճի սիրահարա, մենք այնց ես ամբողջությամբ վստահեցի իրեն ու այնքան հաճելի է, ես էլ նստած եմ Անայիսի հետ եմ խոսում, ընդհանրապես չեմ զգում, որ գործը արվում ձեռքերիս վրա։ Ուրեմն աղջիկներ ջան, մենք արդեն հասել ենք Չիստկային, մեզ հյուրասիրեցին սուրճ համեղ, կաղցր, ընտեղ էր։ Համեն սիրունու, չէ լսի հայց կապկան սիրունու։ Տեսեք, Լիլիթ աշխատում ամը կրատով, ինչ մատնահար դարման մեջ համարվում է լավագույն լուծումը, ամենացանկալին է, որ վիսի աշխատվի մանով, մկրատով, Ռուսաստանի լավագույն մատնահարդարին առաջատար, բոլորը միանշանակ ասում են, որ ճիշտ է մկրատով աշխատելը։ Չգիտեմ ինչի, քանի որ ես չեմ տիրապետում այդ ինֆորմացիան ինչի, բայց ամենայն դեպս այստեղ մկրատով են տեսեք աղջիկներն աշխատում, սաճկայվ ընդհանրապես չեք աշխատում, Լիլիթ ջան։ Աշխատում նայած որ կուտիկուլաների հետ, կուտիկուլաներ կա, որ ինձ համար մի քիչ մկրատով անհարմար է կտրել, այդ կուտիկուլա, այլի շատ չորացած կուտիկուլաներն եմ հարմար կտրում սաճկայով, մկրացածը մկրատով, կտրված ավելի սիրուն ու հարթար լինում մկրատով։ Իսկ ավելի շուտ աճում, թե չէ, ուշ աճում, բավարշե ապարատնի մանիկյուրի ժամանակ կուտիկուլաները մենք հասնում ենք մինիմումի։ Իսկ անում եք ապարատային։ Այո, ապարատային։ Այսօր ինչ է, ես կամբինիրով եմ գալը, կոմբինացված։
Իսկ ինչի եք որոշում ապարատային անել, այդ ինչից ելնելով ա դա որոշում։ Կուտիկուլաներից, ոչ բոլոր կուտիկուլաներն են հարմար ուղակի ապարատային Սիրուն պլաստինա ունեմ, հետո էլ ասում եք գեշես, գեշես, կարևորը պլաստինա սա սիրուն։ Երբ որ ասում ենք կանանց համար հեշտ է առհասարակ, ինչ-որ հարցեր, միատ եկեք ես ձեզ հարց տամ, դուք կարող եք ընտրել այս կարմիրներից, կարմիր, տեսեք էլի, սա մոտիկից նկարեմ։ Ասենք մենք հիմա պետքա կարողանանք, այսքան կարմիրից ընտրենք, դուք հասկանում եք, թե ինչքան բարդ է, շատ բարդ է։ Ու սրանք բոլորը տարբեր կարմիրներ են, ես իշտ ու էտ, իմանակ էլի։ Լավ, գնանք ընտրենք։ Տեսեք, ուզում եմ սեց։ Ասում ես ինչից զարմացար։ Առանց արելու մանքուր աշխատեցին։ Քո մոտ միշտ արելնով ալինա։ Խզարեց մի խոսքով մեր մատնահատար երեցքին։ Ինչ չեմ խոսում, չի նշանակում իմ մասնագետ երեցքին, դա միշտ է։ Տեսեք, եվս մի բան, որ ես երբևիցե չէի տեսել, չիստկայից հետո լվացվեցինք ինչի համար, որպեսի այն, որ սենց ասնաված լինի, փոշին դուրս գա եղունների վրայից, որպեսի լակը կսելուց հետո ոչ մի պիլինկա սենց, պիլինկա մեզ չխանգարի։ Երկու լամպայով ենք աշխատելու, այնպես որ այս պահը միգուցե ես ձեզ չկարողանամ նկարել, աղջիկներ ջան։ Աղջիկներ ջան, կհասկանան միայն մատնահարտարները, այս պահին ինձ մոտ լիպկի սլոյով ու ես փորձում եմ նկարել, անհամություն եմ անում, չի կարելի ես պարագայում անել, որովհետև կարող եմ խանգարել մատնահարտարի աշխատանքին իդեալական։ Մինչև այս պահը ամենամար ուղղակի իդեալական է գնում, ես չեմ կարող բացատրել, թե ինչքան լավ է մեզ էստեղ։ Այս ֆորմանը մենք կսում ենք հիմա գույնը ու շուտով կտեսնեք, թե ինչ գույն եմ կսելու։ Այ այս պահին կարող եք գուշակել և գրել ձեր տարբերակները, ով որ ճիշտ գուշակի, բայց արդար կլինեք, հետո չգրեք, նայք ես ձեզ վստահում եմ, մեր ըխեք, արդար կլինեք, գնացինք։ Դե ինչ, պատրաստ եք։ Այո, ես սենց շատ ինչ-որ նորություն չասեցի ձեզ համար, այս անգամ էլ ընտրել եմ կլասիկ տարբերակը, կարմիրը, որովհետև գիտեք, որ ես մատնահարտարման նկատմամբ այս գույներն եմ սիրում, այս ոճն եմ սիրում, որովհետև այս պահի մանավանդ ինձ սենց հանգիստ է, ուզում եմ ասել, որ Լիլիթը ոչ թե իդեալական աշխատեց, այլ սենց բոմբեց ուղղակի, չգիտեմ, քնել էի ամբողջ պրոցեսի ժամանակ սենց էի լինում, որովհետև շատ հանգիստ էր աշխատում։ Այդպես էլ ցույց տամ, որ հասկանաք, թե ես բարդ գույնը ինչ իդեալական կսվեց։ Հիսա ինչ ենք անելու, Լիլիթ ջան։ Մենք դրեմ ենք սում մասաժով։ Օքեյ, լավ, դե հանել յոգներս, յոգներս։ Մալչանյա յիգնյատնա, յոգներս հանեմ գամ։ Ես սենց հարմար չի եկեք սենց հանել։ Ես ոնց կուզեք, ես վերջում բանա, բոնուս կարգով մասաժա։ Ես ձերքերի մասաժի ժամանակ իսկապես քունը տանում, որովհետև այդ մասը լավ էր, այդ մասը շատ լավ էր, մասը շատ հաճելի էր, ձերքերի վրա շատ տենց մենք նյարդային բաներ ունենք, չէ, հանգույցներ ունենք ու մաթեմատիկների այդ բարձիկների, նենց լավ ամբողջում ուզում եմ ասեմ ինձ, ու ինձ հաճելի է օպեք դուք։ Ой. Скоконос не съесть, я перемасу же по икону. Сначала за... Но я сенс это очень дурно. Я бы релакс и чак не да. А, там дали вообще мазу же. О, здесь... О, здесь... Ես սրա համար կարելի է ասնել, ես է, ոյ, հա, սպիչլես,
Ինսուլո փոտոգոլի։ Շոկոլադա։ Շոկոլադա։ Դե վանիլա։ Չգիտեմ ինչա, բոմբա։ Հիանալի է ուղղակի։ Հիանալի մաքսի իրանք, ոնչ է մեջը։ Ինձանից չես։ Ինձանից չես։ Ինձանից չես։ Իմ մասնիկից քես։ Ձյունա գալիս ժողովուրդ։ Վերջացրեց իկ։ Մնաց անայիս իպսո ես տեղ ազատեմ, որտև ես էլի գերասկույի եք էլ, ազատեմ, որպս է չխանդարեմ ու գնամ սպասեմ անայիսին, գնամ կովես վայլը։ Ես իհարկե չեմ կարող հանգիստ նստամ, որ գել եմ անայիսի ձերքեր եմ կորեմ պեսի կնչում։ Հրաշ։ Շատ նուրպ, իրաս իրաց գույնն է էլի։ Շատ ասիրում ասմ ենը։ Ան, իսկ են ձերքըդ մեջնա։ Ձերքը նրա։ Հա, այդ օրվա համար է։ Ձուկի կալես իջեի ճողկել, իմն էլ է ձերքը։ Եսեք աղթահանում են էլի ինձանից հետո։ Միջև անայիցին վերջացնեն, ես մի հատ գույները կնկարեմ, մեկ էլ կնկարեմ սիգրները, որպեսզի տեսնեք ինչ են տարբերակներ կան այստեղ, որտեղ աղջիկներ կան, ովքեր նախընտրում են սիգրներ, տարբեր նախշեր, գնանք սպավենք, դուք էլ բարակ չնստեք։ Տեսեք, ես այստեղի հաճախորդուների եղունգներ օկել է ամեն մեկը մի հատ, իսկ եթե լուրջ ես պալիտրանը գույների, եսեք ինչքան բազմազան են, դե տեսեք արդեն լակերը նկարեցի, գելերը նկարեցի, իսկ էստեղ մաներնա, ստիկերներն այմ, ավացեմ, ասեք ձյունա գալիս, մաներ, դանդաղ, ուզզվելի, սկսեցինք, ես գլամուրը, իսկ ինչն է, բայ ես ինչ լավն է, ան ինչի սենց բան չուզեցիր, տես, վրենը նուրպա գրած, քնք ուշա գրած, սիրենի վույա, բայց ինչ հովեսներ կայն։ Բայց իսկականից կեզ այդ մատերի դերը շատ կսած էր։ Դենց։ Այս ուղուցիքներն եմ շատ սիրում, այս ուղուցիքներն էլ են հավես։ Սեք ամեն ինչ ինչքան կոգի կա։ Դերերները։ Հոսքով է աղջիքն է ճան, ումեն ինչ կա, իհարկե ստեղ նաև լիցք են անում, տեսեք ես աղջիքների դեմքերն էլ էր մի ժամանակ լավ հայտնի, դուրս այկ էր մեջից ունեք տեղը, ոխում տանք էլի, դյոպե, շամ, սի օց էր հասկացնակ, այնց երևի չի դրվում մեջ, հա, չի դրվում, չտվեցի, սո, կարող եք լրացներ տեղը, եթե ազում եք։ Այս են մյուս ձերքն էր անսինց շիրովատ է հանցոր։ Սկով նորաշվեցի, դավա իրկու ձերուն էի։ Սյո ես գնացին ստեմ պեջի կողկը սուրջխոմ եմ իմ սիրած տեղը։ Սյո, անայիսին էլ ապատրեսին մոտ կցուստեմ, տեսեք ինչ նում։ Իմ անայիսի ձերքեր տենց չերիս ավղանսկու վայնու էլ։ Սենց ավելի լավ արեմ։ Դե շնասեր մատկանց ձերքերը սենց պտ Աղջիկներ ջան, ինձ թվում է այսքանը, մենք ավարտեցինք այստեղ էլի աղջիկներ կան, չեմ ուզում խանգարենք, դուրս կգանք, արդեն մեր էմոցիաները դրսում կպատմենք, ուզում ասել, որ անչափ շնորհակալ ենք հիանալի սպասարկման համար, բոլորը շատ դրական են, իսկ դու գիտեք, որ ինձ համար ամենաառաջնայինը դա շրջապատված լինել դրական մարդկանցով, ձևավոր մարդկանցով շրջապատված չլինել, իսկ այստեղ բոլորը ձևից դուրս էին։ Այնպեսի տպավորության, որ եթե քաղաքի կենտրոնում Գեղեցկության սրահ պիտի մի քիչ ավելի պաթոսի մեջ ամեն ինչ լինի, բայց ամեն ինչը շատ հիանալի էր, սենց
relax վիճակներ էր մեզ մոտ ու շատ շնորհակալ ենք աղջիկներից սենց հիանալի սպասարկման համար, իսկապես բախտներս բերեց իրանց հարցում։ Անեսը շոյդ գույնը բրջը մաստերի հետ գիտես։ Բայց մենք այդքան չենք կարելի ճանանք Հերիկա մեզ, այսպես արդեն Հերիկա։ Մենք արդեն դուրս ենք գալիս, բայց Շուշանն ասաց, որ շատ հետաքրքիր մրցույթ է կազմակերպել Beauty Room-ը, ու հիմա ձեզ մանրամասն կասի, ինչի մասին է խոսքը Շուշանը, գնացիք։ Ուրեմն անում ենք մի բան, որը ոչ մեկ չի արել, ըստ ումա մենք նվիրում ենք $100։ Այո, ինձ թվում է դիտեք բոլորդ հիմա ինչքան բարձր է դոլարը։ Բարձրակ ինչքան պետք է դոլարը։ Այո, նայք, ուղղակի ընդհանրապես պետք է մեզ այցելել, սպասարկվել մեզ մոտ ու պարտադիր չի հենց հետաքրքիր էնա, որ կարան անեն օրինակ ընդհանրապես հոնքի շտկում։ Այսինքն 1000 դրամ վճարելով շահեն $100։ Պետք է մեզ ընդհանրապես այցելել, սպասարկվել, բայց պետք է մի հատ վիդեո բոլովակ անել սելֆի միջոցով, ոնց ուզենան, ոնց, այսինքն չի կոմպլեքսավորվի, ընդհանրապես երկու բառ ասել, ինչ են մեզ այցելում, ինչի, նու, ինչ են ընտրում, ինչ են սիրում։ Այդ կցեն իրանց էջում, լայք են մեր վերջին 6 նկարը։ Եվ վերջ։ Հետո մենք պետք է ընտրենք հաղթող։ Ռանդոմ ծրագրով արի մենք։ Այդ ծրագրով, բայց նայեք, համ լինելու է $100 առաջի տեղը, երկրորդ տեղը լինելու է մատնադրումի ոտնահարդարում անվճար։ Լինելու է երրորդ տեղը հոնքի կամ թարթիչի լամինացիան էլի անվճար, իսկ բոլոր մասնակիցները, բոլոր այսինքն, ստանալու են 20% զեղչ առաջի, այսինքն մեր մյուս սրահում։ Էլի սրահուն է։ Հա, Կոմիտասում ունենք անունը ուրիշ է, բայց էլի մեր սրահն է Ջիլբենգյան փողոցում, այնտեղ ստանալու, այնտեղ է բարձահարդարում։ Օքեյ։ Ստանանք 20%-ով, օրինակ այնտեղ կարողանան ֆեն ամեն ինչ։ Օքեյ։ Շո։ Դե edge-ն էլ ես կակաբուչն է տակը կնշեմ, դուք կմտնեք, կտեսնեք, կբաժանորդագրվեք, կուզեք նաև կմասնակցեք, որովհետև դե $100-ը քիչ փող չի կարող գնալ, ուրախանաք։ Շո։ Ուշադիր կլինեք։ Այսքան է, մենք գնացինք։ Աղջիկներ ջան, արդեն դուրս եկանք, քիչ քայլենք։ Հետո կգնամ տուն, արդեն մեր էմոցիաները կպատմեմ։ Համենայն դեպս Սանայիսն շատ հավանես, լավ է քեզ, կոմֆորտ էր։ Մենք բավական կոմֆորտի կողմնակից ենք էլի, ու մեզ շատ կոմֆորտ էր։ Всё, գնանք մեր գործերով, կկապվեմ էլի։ Ես արդեն տանն եմ, ուզում եմ ասել, որ ուղղակի հիացած էի աղջիկների արած աշխատանքով։ Ընդհանրապես ատմոսֆերայից, իրանց վերաբերմունքից, եթե ինձ լավ տեղ հարցնեն, միանշանակ իրենց խորհուրդ կտամ, որովհետև ամեն բան հիանալի էր ուղղակի։ Անչափ շնորհակալ եմ բոլորից եւ հուսով եմ եւս մեկ անգամ կայցելեմ ձեզ մոտ։ Ավելի շատ վստահ եմ, որ կայցելեմ, եթե իջնեմ քաղաք, անպայման կգամ ձեզ մոտ։ Աղջիկներ ջան, իսկ իրանց էջը թողնում եմ տակը, գնացեք բաժանորդագրվեք, մեկ էլ սպասում եմ ձեր ռեակցիաներին, հետադարձացուք հավանեցիք հիանալի աշխատանքը։ Չգիտեմ, մերսի շատ, պակաս։